որովհետեւ մենք համարել ենք, որ Ռուսաստանը 2000 խաղաղապահ ունի Ղարաբաղում, այն դու, այն Ղարաբաղը, այն Ադրբեջանը։ Գնացեք իրար հետ ոնց ուզում եք պայմանավորենք, ես ձեռքերս լվանում եմ, ես ստանում եմ աշխարհաքաղաքական խաղերի ազատություն, ինչ ուզում անում եմ։ То есть սա չի կարող անհետևանք չլինի։ Ռուսաստանն էլ այդ պարագայում պետք է մտածի։ Էս Հայաստանը ոնց որ ուրիշ տեղ է գնում, մեր գործընկերը չի, մենք փորձենք Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները ավելի խորացնենք, որ այս տարածաշրջանում մեր ներկայությունը չկորցնենք։ Այս շատ բնական, այսպես ասենք, ազգային իրենց պետական շահերից բխող քայլեր են անում։ Մեզ դուր չի գալիս։ Մենք էմոցիոնալ սկսում ենք բանանալ, մենք ասում ենք, մենք ինքներս մեզ չենք նայում, ասում ենք, լավ, պատճառահետևանքային կապը ո՞րն է։ Սկզբից ինչ ա եղել, հետո ինչ ա եղել։ Հիմա ստեղ ավելի շատ ոչ թե ճշմարտության հարց, ավելի շատ իրենք կեղծ թեզ են առաջ բերում եւ ամբողջ քարոզչամեքենան փորձում են այդ ուղղությամբ աշխատացնել։ Հիմնական նպատակը Ռուսաստանի նկատմամբ սերմանել անվստահություն։ Հակառուսական տրամադրություններ զարգացնել այստեղ։ Հիմա դա ո՞ւմ ա պետք այսօր։